պետք է գտնել BD հատվածի երկարությունը եւ տեսնում ենք, որ B-ն -2 է, իսկ D-ն 5 է։ Որպեսզի գտնենք BD հատվածի երկարությունը, պետք է D ծայրակետից հանել B ծայրակետը եւ 5-ից հանելով -2 մենք կստանանք 7։ Ցեղանակներից մեկն է, մենք կարող ենք դա գտնել այս ձևով, որպեսզի B-ից հասնենք 0, պետք է անցնենք 2 միավոր, իսկ 0-ից D հասնելու համար պետք է անցնենք 5 միավոր։ Եվ այդպես B-ից D հասնելու համար պետք է անցնենք 7 միավոր։ Եվ հենց դա կլինի մեր BD հատվածի երկարությունը։ Երկրորդը նույնպես պահանջում է գտնել BD հատվածի երկարությունը, այստեղ B-ն 1 է, իսկ D-ն 4։ Եվ BD-ն գտնելու համար բավական է աջ ծայրակետից հանել ձախ ծայրակետը, այսինքն պետք է 4-ից հանել 1 եւ մենք կստանանք 3։ Դե մենք կարող ենք B-ից D հասնել անցնելով 3 միավոր։ Եվ վերջինը պահանջում է գտնել AD հատվածի երկարությունը, այստեղ A-ն -5 է, իսկ D-ն 4, եւ պետք է 4-ից հանել -5, դա նույնն է, որ ասենք պետք է 4-ին գումարել 5, եւ դա հավասար է 9-ի։ Ասենք նաեւ մյուս եղանակով, թե A-ից 0 հասնելու համար պետք է անցնել 5 միավոր, իսկ 0-ից D հասնելու համար պետք է անցնել 4 միավոր, եւ հետեւաբար A-ից D հասնելու համար պետք է անցնել ճիշտ 9 միավոր։